Հիմա մենք ինչ ենք անում, մենք խնդիր ենք դրել տարիների ընթացքում հնարավորինս արագ մեր ողջ պահեստազորը անցկացնել կարճ պատրաստության խողովակով եւ միևնույն ժամանակ տարածքային պաշտպանության զորքերի շրջանակներում նրանց համար հստակ դարձնել իրենց պոտենցիալ խնդիրը, ծառայության ուղղությունները։ Այո, սա զուգորդվում է մարտական հերթապահությամբ։ Այո, սա կարևոր է նրանց տարածքը ճանաչելու ու ներդաշնակեցման գործում, բայց միևնույն ժամանակ սա հնարավորություն է զինված ուժերի համար ավագ սերնդի ներգրավվածության պարագայում նույն 18-ից 20 տարեկան մեր բավականին պաշտպանունակ զինուժը, որովհետև այդ տղաները բավականին ուժը ավյունը տեղներն է, իրաց պետք է պատրաստվածության հնարավորություն տալ։ Նույնը վերաբերում է նաև նույն երկրապահներին։ Հիմա մենք հնարավորություն ենք ստացել վերջին տարիներին, ունենք զորամասեր, որտեղ ժամկետային զինծառայողները ըստ էության մարտական հերթապահության չեն զբաղվում են պատրաստությամբ։ Ըստ անհրաժեշտության ես ձեզ առանձին կարող եմ այդ զորամասերի մասին ինֆորմացիա տալ։ Իմացողները նույնիսկ կարող են իմանալ, որ զորամասերի մասին է խոսքը։ Այսինքն, եթե մենք ունենք այդ հնարավորությունը, որ ոչ թե մեր զինուժը գամենք առաջնագծին 14 օրյա, այսօր արդեն մեր կարգը թույլ է տալիս 20 օրյա մարտական հերթապահության, այլ նրանց ռեսուրսը օգտագործել պատրաստվածության բարձրացման համար, ինչի դա չանենք։ Այսինքն, եթե մի անգամից կարողանում ենք լուծել բազմաթիվ խնդիրներ, պատրաստությունից, ներդաշնակեցումից, տարածքի խնդրի ճանաչելիությունից, մարդկանց բանակին կապելու, այդ թվում նաև պոտենցիալ պահեստազորին, մենք դեպքեր ենք ունեցել, հիմա էլ ունենք դեպքեր, մարդը 45 տարեկան է, երբեք վարժական հավաքի չի մասնակցել։ Սա աննորմալ երևույթ է, եւ մենք ընդհանրապես փորձում ենք սա դարձնել նորմալ, ինչը կարծում եմ, որ պիտի գնահատվի, ես ձեր խոսքի մեջ իհարկե որևէ քննադատություն չտեսա, մտահոգություն տեսա, ես ուզում եմ փարատել ձեր մտահոգությունը, ու ասել, որ սրա տակ կան հաշվարկներ, իսկ ինչ է լինելու 1.5 տարի հետո, 1.5 տարի հետո լինելու է, որ երկու զորակոչ կամ երկու զորակոչի այն հատվածները, որոնք պայմանագիր չեն կապել պաշտպան հայրենացով, պիտի զորացել են։ 25-օրյաները մենք տարեկան ունենք, կառավարության որոշմամբ է հաստատվում, ամեն տարվա սկզբին հաստատվում է թվականակը, 25 թվականի համար ունեցել ենք 16,000, 26 թվականի համար նախատեսում ենք 20,000, մեր միջինը պիտի լինի 20,000, այսինքն 20,000 պահեստազորային պիտի ներգրավի վարժական հավաքների։ Իհարկե, այստեղ կարևոր է նաև զինկոմիսարիատի պատրաստվածությունը, իրենք են մեզ ինֆորմացիա տալի, ինչքան պահեստազորային կարող են ներգրավել, եւ մենք ըստ դրա կողմնորոշում ենք։ Շնորհակալություն, պարոն նախարար, ես մի հարց ունեմ։ Արձագանք։ Խնդրեմ։ Պարոն Պապիկյան, ընդհանուր թվակազմի վերաբերյալ ասեք, ավելացում ենք ունենում, թե պակասում ենք ունենում, առանց թիվ հնչեցնելու, բայց բանի համար եւ երկրապահի համար ասեք, մեկ էլ եթե արձագանքի հնարավորություն էլ չեմ ունենալու, քանի որ զինկոմիսարիատներից խոսացիք, նաեւ վերջին շրջանում ինձ բազմաթիվ լուրեր են հասնում, որ զինկոմիսարիատներում բազմաթիվ սպաներ դուրս են գալիս համակարգից, դիմում դուրս են գալիս եւ փոխարենը լրացվում է անփորձ եւ ծառայությունից ոչ բանիմաց մարդկանցով, ուզում եի ասեք նաեւ այս ինչ խնդիր է, բայց այն թվակազմի ու երկրապահի Շնորհակալ եմ, վերջի հարցից սկսեմ, փորձառությունը տարբեր է լինում, նայած ինչի մեջ են փորձառում։ Դե երբեմն մարդիկ կարող են դադարեցնել իրենց ծառայությունը նաև նմանատիպ հարցերով։ Այսինքն փորձառությունը միայն դրական քողի ներքո դիտելը ճիշտ չի, որովհետև մենք գործ ունենք մի համակարգի հետ, գաղտնիք չի, բոլորը տարիներ շարունակ խոսել են այդ համակարգերի պրոբլեմատիկ լինելու համար, բնականաբար անհրաժեշտ է մաքրել այդ համակարգը հնարավոր կամ ռիսկային մարդկանցից, ինչը տեղի է ունենում, նորմալ եմ համարում դա։ Ինչ վերաբերում է թվականակին, ես նշեցի, որ տեղի է ունենալու հետևյալը, 1.5 տարի հետո
երկու զորակոչ զորացրվելու է, բայց այն որ բանակը կրճատվում է, դա իրականության հետ կապ չունի, ինչու։ Ինչ է տեղի ունենալու։ Սրա արդյունքում եւս 1.5 տարի հետո մենք նույն թվականակով մարդկանց զորակոչելու ենք բանակ, ուղղակի իրենք ծառայելու են 1.5 տարի։ Պատկերացրիք, 1.5 տարի հետո զորացրվելու է երկու զորակոչի այն հատվածը, որոնք պայմանագիր չեն կնքել։ Դրանից եւս 1.5 տարի հետո բոլոր զորակոչերը, այսինքն բոլոր 4 զորակոչը կրկին գտնվելու է բանակում, պարզապես 1.5 տարի ծառայելով։ Ոչ չի պահպանվելու, տիկին Գրիգորյան։ Բայց ասել եմ ես դրա մասին, ես հարց եմ հնչեցրել, որ խրոխտ ասում եք բանակը կրճատում են։ Մի հատ հարց եկեք թվաբանությունը այդ անտերը բարդ չի։ Պարոն նախարար, հիմա այդ առիթ է, այդ թվաբանությունը հստակ նորից հնչեցնելու։ Շատ լավ։ Չէ։ Չէ, դրա համար անհրաժեշտ է այլ հարցեր լուծել, որ դրա ժամանակը գա 1 տարի։ Շատ լավ։ Հիմա դրա ժամանակը չի։ Չէ, պարզ հաշվար կա, ես հիմա ոչ մի բան չեմ խեղաթյուրում։ Պարոն նախարար,